Գագիկ Սարգսիսի Վիշավակյան ոմնո Գագիկ Սարգսի Ավակյանը անկասկած յուրահատուկ մարդ է։ Սիրելի հայրենակիցներ, 7 տարի է ինչ հայրենիքում չեմ եղել, բայց ամբողջ հոգով ու սրտով միշտ ձեզ հետ եմ եղել։ Պատահական չէ, որ Նոյը իջել է հենց Արարատ լեռան գագաթին, եւ քրիստոնեական հավատքը առաջինը հայերի հոգում է բույն դրել։ Հայ ժողովրդին պետք է ոչ միայն ֆիզիկական, այլև հոգեկան փրկություն։ Փառք Հիսուսին։ Ֆիլոսոֆիա իվո դուշի։ Նրա հոգու փիլիսոփայությունն է վերադարձնել մարդկանց կորցրած հավատը, երջանկացնել նրանց եւ ցույց տալ ճշմարիտ ուղին։ Գագիկ Սարգսի Ավակյանը ծնվել է 1961 թվականի փետրվարի 28-ին Երևանում։ 1988-ի ավերիչ երկրաշարժը գլխովին փոխեց նրա կյանքի ընթացքը։ Նրա առաջին այցելուները Սպիտակի աղետից դուժած հաշմանդամներն էին։ Իր ազգիցավը նա ընդունեց ինչպես սեփականը։ Հենց այդ ժամանակ էլ ի հայտ եկավ աստվածապարքև շնորը։ Թեև հաճախ չի վիճակվում հանդիպել հայրենակիցների հետ, սակայն ամեն մի հանդիպում վեր է ածվում իսկական տոնի։ Գագիկ Սարգսի Ավակյանը իր ժողովրդի արժանի զավակն է։ Նրան սիրում ու հարգում են, նրանով հպարտանում են, նրան սպասում են։ Նա լրակյաց և համեստ մարդ է։ Ժողովրդական բժշկության իր շնորը նա համարում է Աստծո պարգև։ Հավանաբար ձեզ կհետաքրքրի, թե ինչ եմ ես զգում հիմա։ 16 տարի առաջ ես իմ եսը թաղեցի։ Ես պատկանում եմ ողջ մարդկությանը։ Ուկրաինան իմ բոլոր կոչումները ինձ տվել է ավանսով։ Արդեն 16 տարի ես ապրում եմ Հիսուս Քրիստոսի հավատքով։ Ասեմ ձեզ, որ Աստծո շնորհը տրվում է այն մարդուն, ով սիրում է իր մերձավորին։ Զգալով իմ առաքելության կարևորությունը եւ գտնվելով Հայաստանից դուրս, ես գիշեր ու զոր երկար տարիներ աշխատել եմ լաբորատորիայում, որտեղից գրեթե դուրս չեմ եկել, մինչև հասել եմ հաջողության։ Եվ ես մինչև կյանքիս վերջը պարտական եմ ուկրաինական ժողովրդին եւ այն երկրին, որտեղ Աստված ինձ պարգևեց այս շնորը։ Ես պատրաստ եմ իմ բուժման բոլոր գաղտնիքները բացահայտել այն բժիշկներին, ովքեր պատրաստ են բուժել իմ մեթոդով։ Իսկ ես բուժում եմ աստվածային ուժով, և այդ բուժման մեթոդը ներգործում է մեր բարության օգնությամբ։ Մարդու բնույթի մեջ ցավոք իր մասն ունի նաև նախանձն ու խաբեությունը։ Ագահը ոչնչով չի բավարարվում։ Մարդը երջանիկ կլինի այն ժամանակ, երբ նրա սիրտը Աստծո խոսքով լցվի։ Սիրտը նույնպես հիվանդանում է տարբեր հիվանդություններով՝ գորոզամտությամբ, բղծությամբ, չարությամբ, փառասիրությամբ։ Ոչ մի բժիշկ չի կարող գտնել այդ հիվանդությունների բուժումը։ Դա իզորույ է անել միայն Քրիստոսը, մարդը միայն հոգի է։ Բացմանը իրենց ներկայությամբ պատվեցին պաշտոնյա հյուրեր, ֆիզիոթերապևտիկ ինստիտուտի կոլեկտիվը և պատվավոր հյուրեր, որոնք արժանի հայորդու մեծարման վկաները դարձան։ Հոգին հավատքով և սիրտը բարությամբ լցված Գագիկ Ավակյանը հասել է մեծագույն նվաճումների։ Գագիկ Ավակյանը ներդաշնակորեն միավորել է ավանդական և ոչ ավանդական բժշկությունները, նպատակ ունենալով ազատել հիվանդներին և մարդկությանը հիվանդությունների սարսափելի տառապանքներից։ Չկա ավանդական և ժողովրդական բժշկություն, կամ մեկ բան՝ մարդկանց փրկել դաժան հիվանդություններից։